Միասնության թևերն արմավիրում է երկարաժամկետ նպատակներով, հստակ առաքելությամբ եւ հստակ պատասխանատվությամբ։ Եվ սա մի հարթակ է, մի վայր է, որը համախմբելու է ողջ արմավիրցիներին եւ հատկապես երիտասարդներին։ Ես եւ այստեղ ներկա իմ շատ գաղափարակից ընկերները, գործընկերները, ովքեր հիմա այստեղ են, մենք 7-8 տարի է զբաղվում ենք թե հասարակական եւ թե քաղաքական գործունեությամբ։ Եւ այդ գործունեության շրջանակում հիմնականում մեր գործունեության կենտրոնը եղել է հենց Արմավիրը։ Եւ ես ինքս լինելով Արմավիրից, այստեղի բնակիչ, շատ լավ գիտեմ մեր արմավիրցիների խնդիրները, եւ մենք ջանք ու եռանդ չենք խնայել այդ խնդիրների լուծման համար։ Ցավոք, մարդիկ հոգնել են երկակի ընտրություններից, հոգնել են ամեն ընտրությունից ընտրություն հայտնվող քաղաքական ուժերից եւ այդ սուտ խոստումներից, եւ հատկապես երիտասարդությունը։ Խոսքս ուզում եմ ուղղել երիտասարդներին։ Այսօր խոսում են երիտասարդության մասին որպես ապագայի, բայց ես ուզում եմ ասել, որ երիտասարդությունը հենց մեր ներկան է։ Երիտասարդությունը հենց այս պահի ուժն է, որովհետև եթե մենք երիտասարդներս չլինենք որոշում կայացնող, ապա մեր փոխարեն շատ հաճախ այդ որոշումները կայացնելու են ոչ կոմպետենտ մարդիկ, եւ մենք ստիպված ենք լինելու ապրել այդ որոշումների արդյունքում ձևավորված հայրենիքում եւ պետությունում։ Դրա համար մենք ասում ենք, որ մենք երիտասարդներս պիտի լինենք որոշում կայացնողներ եւ առաջնորդներ եւ ինքներս պատասխանատվություն կրենք մեր հայրենիքի, մեր պետության եւ մեր ապագա սերունդների առաջ։